Էտա որ ասելու սիկիման բանը։ Ես ես կորուպցիոների քան, ուրեմն սիկիման չի։ Ինչ չկա, ես էլ քեզ ասում գոյիմ ասածը սուտա, չկա։ Ոչ ես իմով եմ, ոչ ես, ես քեզ ասում եմ որպես Վարդազարյան Ռոբի, ես էլ Ջհանգիրյան եմ, գիտես, իմ այ հազարն էլ ա մեկ, մեկն էլ ա հազար, քեզ ասում եմ տես բան չկա, դու ինձ ասում ես երկու հատ կա, չկա, այդ մեկն ա, որը սիկիմայա, չեմ թողե երրորդը հարուցվի, չեմ թողե երրորդը հարուցվի, դու գիտես էլ Ռոմյուծը, որ անտառում փախնող գազանը փոքում ա, հետո է հաշվում։ Համի, ես քեզ ասում եմ, չի քեզ բաներ եմ, ես ես գիտեմ իրեք քրեական գործ կա, ես էլ ասում եմ, եթե իրեք քրեական գործ կա, երրորդ քրեական գործ հարուցողի մեր դասավորը հարուցել, ու իրան էլ ասում Ջհանգիրյանն ասում է, դրամա ես ասում եմ, առանձնատունն ջան, հլը մի բան էլ ասում էլի, ես հիմնարնա կամ ինչ պաշտոնը, հլը մի հատ անձի ասում եմ, ինչ է, դե վսյո, ես էտի պտի անեմ, պետի վզին դրացա։ Մի հատ էտ։